1945 թվականին Գերմանիայի վերջին ամրությունը հանձնվեց։ Խորհրդային հրետանավորները երբեմնի հզորագույն պետության մայրաքաղաքը վերածել էին ավերակների, ծխացող Բեռլինի համազարկերը լսվեցին նաև Մոսկվայում։ Եվ այդ մեծ հաղթանակի արդիվ տպագրվեց նամականիշ, որտեղ հրետանի ստացավ իր մարտական անվանումը՝ Պատերազմի Աստված։ Երկրորդ համաշխարհային ավարտը ամենևին էր հիմք չէր դադարեցնելու զին տեխնիկայի զարգացումը, հետևակին հարկավոր էր նոր հրետանային միջոցներ, որոնք չէին հիչի դիմասկունությամբ իրենց նախորդներին, բայց կգերազանցեին տեխնիկական նոր լուծումներով։ Հարյուրից 2 մմ ցնդանոթով սպառազինված այս հսկան չի ծերանում եւ միշտ արդիական է։ Պարզ օգտագործման մեջ եւ հուսալի այն մահաբեր է հակառակորդի սանձազերծած կամայական գործողության համար։ Տեքսան հրանոթները իրենց մարտավարատեխնիկական բնութագրերով շատ մեծ հնարավորություններ ունեն։ Կիրառվող զինամթերքի տեսակները, հեռահարությունը, սովորական զինամթերքներով հեռահարությունը տեքսանի համար կազմում է 18400 մետր, իսկ ակտիվ ռեակտիվ արկերով, որոնք մենք բանական մեծ քանակությամբ ունենք, կարող ենք հասնել մինչև 24500 մետր հեռահարության։ 1990-ականներին Տեքսան առաջին ներային հրանոթներից, որ անցավ հայկական նորաստեղծ բանակի շարքերը։ Նոր կազմավորված ստորաբաժանումները հմուտ եւ փորձառու սպաների քրտնաջան աշխատանքի շնորհիվ շուտով համալրվեցին առաջին հրետանային զորամասի առաջին անձնակազմներով։ Я прошу вас, все знания, весь теоретический багаж, который вы получили в учебном центре, применить практически и обучать людей тому, что необходимо делать на войне. Նորաթուխ հրետանավորները առաջնագից մեկնելուն պես փոխեցին ուժերի հարաբերակցությունը։ Տեքսանների համազարկերը լրացնում էին հակառակորդին, ստիպում նահանջել կետային հարվածներով ոչնչացնելով հակառակորդի կարևոր ռազմական օբյեկտներն ու զին տեխնիկան։ 1994 թվականներին Ղարաբաղյան պատերազմի ժամանակ մենք դաշտում անմիջապես մարտի ընթացքում ուսուցանելով անձնակազմին, նրանք դուրս են գալիս մարտական գործողությունների ու կարողանում են կատարել իրենց արժուբերված խնդիրները։ Ի տարբերություն 90-ական թվականների սկզբին, այսօր մենք բարձր մակարդակով պատրաստված անձնակազմ, մասնակիցներ, կոնկրետ ասենք մենք ունենք ուսումնական դպրոց, որտեղ մենք պատրաստում ենք հրանոթի հրամանատարներ։ Առաջին ինչ այստեղ սովորում են երիտասարդ հրետանավորները, դա ճշգրտությունն է։ Չէ՞ որ ունենալով Ադրբեջանի պես հակառակորդ, հաճախ ես հանդիպում խաղ բնակավայրերի ներսում կրակակետեր։ Այս դեպքում դու սխալվելու իրավունք չունես, պետք է ճշգրիտ խոցել հակառակորդին եւ ոչինչ ասել նա կրակակետը։ Այդ է պատճառը, որ անգամ խաղ ժամանակ դեքսանները չեն լռում, յուրաքանչյուր օր եւ յուրաքանչյուր ժամ, զորավարժանում եւ զորամասերում, պատրաստում եւ հնտանում են հրետանում նորանոր անձնակազմներ։ Այժմ 200 մետր հեռավորությունից կրակային դիրքերի շրջանին է մոտենում Շարասյունը եւ հրանոթի ռամանատարի ղեկավարությամբ հրանոթները բերվում են մարտական վիճակի։ Բացվում են ենոսները, ամբարձիչ մեխանիզմը բերվում է մարտական վիճակի, փողին տրվում է համապատասխան բարձրացման անկյուն եւ կատարվելով անհրաժեշտ բոլոր միջոցառումները հրանոթը նախապատրաստելու մարտ վարելու։ Այս գործում կարևոր է ամեն մի մարդու, չէ՞ որ արխիվում գտնվող յուրային զինվորի կյանքը քեզնից է կախված։ Հարկավոր է ուսումնասիրել, ստուգել եւ ճանաչել մարտական մեքենայի յուրաքանչյուր դետալ եւ տեխնիկական բնութագիր։ Տեքսան ցնդանոթի առավելագույն հեռավորությունն է 17400 մետր։ Հրամաչափը 152 մմ հանոց։ Նախատեսված է հակառակորդի կենտանի ուժի այդ կրակային միջոցների ականանելի ծանր տանկերի եւ ինքնագնաց կայանքների ոչնչացնելու համար։ Հրետանավորների համար որպես քննություն, ասենք ներդաշնակվածության եւ դաշտային վարձվածության քննություն հանդիսացավ անցած տարի ապրիլյան գործողությունների ժամանակ մարտական կիրառումը հրետանային ստորաբաժանումների։ Մասնավորապես Տեքսան հրանոթներով զինված ստորաբաժանումները բարձր արդյունավետությամբ կատարեցին իրենց արժեքրված խնդիրները։ Հայրենական հրետանու ապրիլյան հաղթանակը պարտություն էր հակառակորդի հրետանավորների համար, քանի որ հայկական հրանոթների համազարկերը հնարավորություն չէին տալիս Ադրբեջանի հրետանուն անգամ պատասխան կրակ բացելու։
Հրետանու ամենակարևոր հաջողություններից ես այսօր կնշեի մեր զինված ուժերի, մեր անձնակազմի հավատը հրետանու նկատմամբ։ Մենք այդ հավատը նվաճել ենք մեր գործողություններով, մեր աշխատանքով, մեր հրետանավորների ճշգրիտ կրակով և համազորային ստորաբաժանումի զորամասերի աջակցությամբ։ Ultima Radio Regum, թագավորների վերջին փաստարկը։ Լյուդովիկոս 14-րդի ժամանակաշրջանում այսպիսի գրությամբ էր զարդարված յուրաքանչյուր հրանով. 4 դարի այս ճշմարտությունը հիմա էլ չի կորցրել արդիականությունը։ Այսօր էլ պատերազմների հանգուցալուծումը շատ հաճախ կախված է հենց հրետանու աշխատանքից։ Պարզ ճշմարտություն է, այնտեղ կա պատերազմ, կլինի նաև հրետանու ոսկե լեգենդը։ Մնացեք խաղաղությամբ։